Բարի երեկո, ազատության ուղիղ եթերը շարունակում է լրատվական կենտրոնը, ամփոփենք այս պահի իրադարձությունները։ Պադուլները հիմա արդեն հանրապետականի իշխանության դեմ այսօր նոր թափ ստացան թե Երևանում, թե մարզերում, այն բանից հետո, երբ առավոտյան նախատեսված Կարեն Կարապետյան Նիկոլ Փաշինյան բանակցությունները չկայացան։ Որ այսօրվա բանակցությունները չեն կայանա, հայտնի դարձավ երեկ գիշերը։ Վարչապետի պաշտոնակատար Կարեն Կարապետյանը հայտարարեց, որ բանակցությունները չեղարկվել են Նիկոլ Փաշինյանի կողմից միակողմանի առաջադրված նոր պահանջների պատճառով։ Փաշինյանն իր հերթին հայտարարեց, որ առաջարկել է հրապարակային բանակցություններ վարչապետի պաշտոնակատարի, ազգային ժողովի նախագահի և հանրապետականի խմբակցության ղեկավարի հետ իշխանությունը անցնցում փոխանցելու իրենց առաջարկած 4 կետերի շուրջ, սակայն արձագանք չի ստացել։ Փաշինյանի խոսքով այժմ հանրապետականը ցանկանում է օգտագործել Սերժ Սարգսյանի հրաժարականը իշխանությունը պահելու համար։ Մարդիկ, սակայն, այսօր արդեն փողոցներ են փակել և բողոքի տարբերակցիաներ արել, շեշտելով, որ դեմ են ոչ միայն Սերժ Սարգսյանի, այլև ողջ հանրապետականի իշխանությանը։ Այսօր Նիկոլ Փաշինյանի գլխավորած շարժմանը միանալու մասին հայտարարել նաև Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, այդ մասին դեռ նյութ կունենանք։ Ելքդաշինքում քաղաքացիական պայմանագրի գործընկերներ Լուսավոր Հայաստան և Հանրապետություն կուսակցությունները ևս հայտարարել են, որ հանրապետության հրապարակում են լինելու։ Այս պահին հանրապետության հրապարակում մեկնարկել է համերգը, ժամը 7-ին նախատեսված է հանրահավաք և մինչ հանրահավաքի մեկնարկը ամփոփենք, ինչ էր կատարվում Երևանում մինչ այս ժամը։ Փաշինյան, բարև ձեզ, ստեղծված նոր վիճակը ինչպես է գնահատում, երեկ ձեր ասուլիսից հետո փաստորեն հայտնի դարձավ, որ չեն կայանալու բանակցությունները։ Հանրապետականը ժամանակի վրա է խաղում և ես իրենց խորհուրդ եմ տալիս չանել։ Այսինքն դուք երեկ ասում էիք ձեր Facebook-յան ուղերձում, որ Սերժ Սարգսյանի հրաժարականը որպես ծխածածկույթ են ուզում օգտագործել, ինչ նկատի ունեք։ Ուզում են Կարեն Կարապետյանին նշանակել վարչապետ և մտածում են, որ ժողովուրդը այդքան միամիտ է, որ կհամաձայնվի մի հանրապետականին մեկ ուրիշ հանրապետականով փոխարինելու։ Այսօր Կարեն Կարապետյանն ասել է, որ հրապարակում վարչապետ ընտրելը, վարչապետի թեկնածու ընտրելը հակասում է օրենքին։ Կարեն Կարապետյանը լավ չի հասկացել, մենք ինչ ենք ասում։ Վարչապետը պետք է ընտրվի ազգային ժողովում, պետք է օրենքի համապատասխան առաջադրվի ազգային ժողովի խմբակցությունների կողմից, խմբակցության կողմից, իսկ ժողովուրդը հրապարակում միջև այդ պետք է համաձայնության տա որևէ թեկնածուի։ Օրինակ ելքի անունից կարող եք առաջադրել ինչ-որ թեկնածուի։ Այո, հնարավոր է։ Բայց այստեղ խնդիրը էլի մնում է այն, որ ՀՀԿ-ականները չեն քվեարկի այդ թեկնածուի։ Դե գիտեք, նրանք ուզում են այս իրավիճակը լուծեն, թե չէ։ Այսինքն ինչ իրենք ուզում են, ինչ անեն։ Իրանք իշխանություն չեն Հայաստանում և չպտի լինեն։ Այսքան բան։ Պան Փաշինյան, իսկ նաև ակնարկել է, որ ընդհուպ մինչև խորհրդահանական արտահերթ խորհրդահանական ընտրությունների են պատրաստ, այս դեպքում դուք կհամաձայնեք, եթե լուծարվի խորհրդանը, բայց ընտրություններն իրենք անցկացնեն։ Մեծ հավանական, մենք կարծում եմ, մեր առաջին ռեակցիան այն է, որ մենք կբոյկոտենք այդ ընտրությունները, ընդ որում ակտիվ բոյկոտի միջոցով, այսինքն այդ ընտրությունները չեն կայանա։ Ինչու՞ պան Փաշինյան։ Որովհետև ժողովրդը հաղթել է և ժողովրդի հաղթանակի արդյունքները հիմա պետք է արձանագրվեն։ Այսինքն դուք կարծում եք այդ ընտրությունները, եթե իրենք կազմակերպեն, էլի կկեղծվեն։ Հարց է, չի, ժողովուրդը հաղթել է և ժողովրդի հաղթանակը պետք է հիմա։
ուզում հայ արուն տենա։ Ոչ մեկ Ժողովրդի ընտրյալը որոշվում է ընտրություններով, այսօր հայտարարել է վարչապետի պաշտոնակատար Կարեն Կարապետյանը, նշելով, որ չգիտի որևէ երկիր, որտեղ ժողովրդի թեկնածուն ընտրվի հրապարակում։ Ըստ Կարապետյանի, Փաշինյանի հետ տապալված հանդիպումից հետո ինքը նախագահ Արմեն Սարգսյանին է խնդրել խորհրդարանական ու արտախորհրդարանական քաղաքական ուժերի մասնակցությամբ հանդիպում կազմակերպել իրավիճակը լուծելու համար։ Վարչապետի պաշտոնակատարը զգուշացրել է, եթե այսպես երկար շարունակվի, տնտեսությունը անկում կապրի, զբոսաշրջիկներն էլ չեն գա Հայաստան։ Պարոն Կարապետյան, երեք էլ եւ այսօր էլ դուք խոսեցիք պարտահերթ ընտրությունների հնարավորության մասին, այսինքն դուք պատրաստ եք նման զարգացման նման հնարավորության։ Բայց տեղյակ եք, որ Նիկոլ Փաշինյանը պնդում է, որ մինչև արտահերթ ընտրությունները խորհրդարանական, պետք է իշխող մեծամասնությունն ազգային ժողովում ընտրի ժողովրդի վարչապետի թեկնածուին։ Խնդրեմ հստակ պատասխանեք, դուք հնարավոր համարում եք այս առաջարկը նախ եւ առաջ ընտրել այսպես կոչված ժողովրդի վարչապետին։ Այսպես կոչված ժողովրդի վարչապետի թեկնածուն ո՞րն է։ Մի հատ բացատրեք։ Փաշինյանը բացատրել է, որ հրապարակում կոչերով դետեսել է։ Ես որևէցե մի երկիր չգիտեմ, որտեղ ժողովրդի ընտրած թեկնածուն այդպես ընտրվում։ Դրա համար գոյություն են ընտրություններ։ Այնտեղ կան մեր քաղաքացիները, որոնք դժգոհ են։ Բայց ո՞նց չափենք։ Այդ քաղաքացիները ուզում են Նիկոլ Փաշինյանին, մեկ այլ քաղաքացիները ուզում են մեկ այլ թեկնածուին, եւ ինչպես մենք վարվենք։ Որն է հայտանիշը։ Դուք գիտեք որևէ երկիր, որտեղ այդպես է ընտրվում ժողովրդի ընտրյալը։ Այդպես պատճառով առաջարկում ենք, եկեք անենք արտահերթ ընտրություններ, եւ եթե ժողովրդի ընտրյալը ինքն է, ինքը կգնա։ Այլ տարբերակ, սահմանադրությունը այսօր չի արգելում ազգային ժողովում իրենց ֆրակցիան ներկայացնի այս թեկնածուը, թող ներկայացնեն, եւ եթե հաղթեն, ապա այո, բայց մենք չենք կարող, հասկանում եք, սուբյեկտիվ հատվածներ ստեղծել, որով ասենք, ես ժողովրդի ընտրյալն եմ, այս հատվածի ընտրյալն եմ, այն մյուս հատվածի ընտրյալն եմ եւ այլն։
Այսինքն դուք բացառում եք այս հնարավորությունը, որ իշխանությունը կգնա այդ քայլին։ Ես բացառում եմ, որովհետև ժողովրդի ընտրյալը տենց չի ընտրվում։ Ժողովրդի ընտրյալը ընտրվում է ընտրությամբ։ Ես չեմ բացառում ժողովրդի ընտրյալը դառնա թեկնածու, եւ դա իմ կամքը չի, կամ ցանկությունը։ Բայց ոչ հրապարակում եւ նա Փաշինյանի մատնանշան, որտեղ միանշանակ ցանկությունը պարոն Ղարաբեդյան հետեւյալն է, որ եթե կլինի կընտրվի իրենց վարչապետը, ժողովրդի վարչապետը, կկազմավորվի կառավարություն, օրենքներ, ընտրական օրենսգիր կփոխվի, կուսակցությունների մասին օրենքը կփոխվի, նոր իրենք պատրաստ կլինեն արտահայտել։ Այս պարագայի մտավախություն կա, որ նորից կկեղծվեն։ Բայց դա սուբյեկտիվ ցանկությունն է մի քաղաքական ուժի։ Մենք ունեցել ենք 2017 թվականին ընտրություններ։ Մենք բոլորս ֆիքսել ենք, որ այն ավելի լավն է, քան նախորդը։ Մենք հաջորդը ցանկանում ենք անել, որպեսզի ավելի լավ լինի։ Մենք վստահ չենք, որ հաջորդը կամ որևէ ընտրություն, որևէ երկրում միջևերջ իդեալական է, որտեղ ընտրությունները արտահայտում են մեր քաղաքական մշակույթի, մեր հասարակության բոլոր հիվանդությունները, համաձայն եք իմ հետ։ Այդ իսկ պատճառով ժողովրդի ընտրյալը մի տարբերակն է, դա ընտրությունն է։ Մեկ այլ ուժ հավաքի մեկ այլ տեղ։ Այս ընտրական օրենսդրույթին եւ համակարգին Փաշինյանը չի հավատում։ Թող քաղաքական ուժերով հավաքվեն, զրուցեն, բայց դրա համար էլ հարթակ ենք ստեղծում։ Թող այդ հարցը բարձրացնի։ Բոլոր հարցերը, որոնք ուզում են, մենք պետք է նստենք սեղանի շուրջը։ Մենք չենք կարող մեծ զանգված դժգոհների, մեր քաղաքացիների, իրանց իրավասության սահմաններում մենք շատ հարգում ենք դա, բայց մենք ձեր հետ մշակել ենք մի մշակույթ սահմանություն օրենքներ, եւ այդ դաշտից չենք կարող դուրս գալ։ Մենք աշխարհին վատ սիգնալներ ենք ուղարկում, որ մենք ռեգուլյար, բացի նաեւ որ կատակլիզմի մեջ ենք մնում, մենք ռեգուլյար կարող ենք սուբյեկտիվ ձևով մեկնաբանել ժողովրդի ընտրյալը։ Չկա այդպիսի ժողովրդի ընտրյալ։ Ղարաբեդյան, Նիկոլ Փաշինյանը խոսում է այն մասին, որ հանրապետական կուսակցությունը պետք է իրականանա, եւ հանրապետական կուսակցությունից ոչ մեկը պետք է վարչապետի տեղնածու չլինի, եթե ոչ արտահայտ ընտրությունների քննարկումը չլինի եւ 7-օրյա ժամկետում հանրապետականը տեղնածու առաջացնի։ Ունի արտահայտությունը քաղաքական գործիչների եւ լիդերների, բայց երբ որ մենք խոսում ենք քաղաքական մշակույթի մասին, հանդուրժողականության մասին, կարելի է քննադատել, բայց չի կարելի, հասկանում եք, սենց ուլտիմատիվ ասել, սա պետք չլինի, նա պետք լինի, ով է դա որոշում։ Մի տարբերակը որոշելու դա ընտրությունն է։ Գուցե նրան, ում որ Նիկոլ Փաշինյանը չի սիրում, մի զանգված սիրում է եւ հակառակը։ Հիմա հակառակն կողմն էլ դուս գա ասի, այս կուսակցությունը պետք է վերացնենք։ Հասկանում ենք, մենք ինչին ենք ուզում գնանք։ Դիկտատուրային ենք ուզում գնանք։ Ուզում ենք թելադրանքին գնանք։ Ընտրություն անենք, հասկանանք մեր զանգվածը ում է ուզում։ Հաջորդ ընտրություններն էլ են ունենալու թերություններ։ Պարոն Ղարաբեդյան, քանի որ դուք հստակ ասացիք, որ բացառվում է, որ հրապարակում առաջադրված տեխնատուրին իշխող ուժը ընտրի որպես վարչապետ, դուք մտավախ կներեք, ես տենց չեմ ասի, ես չեմ բացառում, եւ այդ եսը մեր քաղաքական մշակույթի մեջ մենք պետք է վերացնենք, հասկանու՞մ եք, ես չեմ բացառում իշխանությունը չէ, օրենքը։ Մենք ասել ենք, որ ժողովրդի ընտրյալ, ժողովրդի վստահության քվեն ընտրվում է, որոշվում է ընտրություններով, եւ եթե որոշակի զանգված մեկին վստահում է, որ հայտանիշով ենք մենք ասում, որ ինքնա ժողովրդի ընտրյալը։ Մի հայտանիշը ընտրությունն է, այլ հայտանիշ չկա։ Եթե դուք գիտեք որևէ երկիր, որտեղ այդպես է ընտրվում, ինձ մատնանշեք։ Շատ լավ, օրենքը ասում է, կարգելում է եւ չկա նման հնարավորություն հրապարակում ընտրել վարչապետի թեկնածու։ Դուք մտավախություն չունեք, որ մերժելով այս առաջարկը, պահանջը, նույն սցենարը, ինչ որ մենք տեսանք անցած։ Ես չեմ մերժում, լսեք ինձ։ Մենք չենք մերժում։ Այդ քաղաքական ուժը այսօր ազգային ժողովում հնարավորությունն ունի իր թեկնածուն ներկայացնի այն սահմանադրությամբ եւ նորմերով եւ խաղի կանոններով, որոնք որ այսօր գործում են։ Թող ներկայացնեն, թող իրենց ֆրակցիան ներկայացնի, բայց չասեն մենք ժողովրդի ընտրյալն ենք, երբ որ ընտրությունը չի կատարվել։ Հարցս հետեւյալն է, դուք մտավախություն չունեք, որ իրավիճակը կրկին կլարվի, պարոն Ղարաբեդյան։ Ես մտավախություն ունեմ, եւ ես լուծում ունեմ դրա։ Եվ ես առաջարկել եմ, որ բոլոր քաղաքական ուժերը նստեն եւ բանակցեն սահմանադրության դաշտում։
եւ բանակցեն խաղի կանոնների դաշտում եւ մեկս մյուսին չփորձեն կամ թելադրենք եւ մաքսիմալ չափազանց անհրաժեշտ է վերադառնալ բնականոն կյանքին մենք սրանից լավ բան չենք ունենալ որտեւ այսպես շարունակվելով մենք ունենալու ենք տնտեսական խնդիրներ զբոսաշրջիկները չեն գալի ինվեստորները վերադառնում են մենք ունենք զորակոչ մենք ունենք բազմաթիվ խնդիրներ ապակայուն վիճակը մեր երկին օգուտ չի կարող տալ եւ այդ իսկ պատճառով ես նաեւ խնդրում եմ մեր բոլոր քաղաքացիներին տատիկներին պապիկներին ծնողներին երեխաներին ուսանողներին մաքսիմալ ստապ մտածել Իդեպ Նիկոլ Փաշինյանն այսօրի պատասխան Կարեն Կարապետյանի այս հայտարարությանը նշել է, որ նա չի լավ չի հասկացել իրենց պահանջը, վարչապետը ընտրվելու է խորհրդարանում, թեկնածուին առաջադրելու են խմբակցությունները, սակայն մինչ այդ հրապարակի ժողովրդը պետք է համաձայնության տա նոր վարչապետի թեկնածուին։ Ես նշեմ, որ քիչ առաջ ստացվել է հայ հեղափոխական դաշնակցության հայտարարությունը, որով հայտարարությունը դաշնակցությունը հայտարարում է, որ դուրս է գալիս կոալիցիայից։ Այժմ ներկայացնեմ այս հայտարարությունը ամբողջական, ամբողջությամբ։ Ժողովրդային շարժման արդյունքում Հայաստանում ստեղծվել է մի իրավիճակ, որը արդեն օրեր շարունակ լարվածության մեջ է պահում ողջ հասարակությանը։ Հաշվի առնելով առկա իրավիճակը, հայտարարում ենք քաղաքական կոալիցիային մեր մասնակցության դադարեցման մասին։ Առ այդ ազգային ժողովը պետք է ընտրի ժողովրդի վստահությունը վայելող վարչապետ, որի ձևավորած կառավարության մշակած պետության ներքին եւ արտաքին քաղաքականությունը ներառող ծրագիրը պետք է նպատակ հետամբնդի։ Առաջինը՝ լիցքաթափել ներքաղաքական լարվածությունը, երկրորդ՝ հաղթահարել քաղաքական ճգնաժամը, երրորդ՝ հստակ առաջնահերթություններ նախանշելով երաշխավորել կուտակված խնդիրների լուծումը եւ չորրորդ՝ լիարժեք ժողովրդավարական պայմանների ապահովմամբ նախապատրաստել եւ անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Սա ես հիշեցնեմ դաշնակցության քիչ առաջ տարածած հայտարարություններ եւ այսպիսով դաշնակցությունը լքում է իշխող կոալիցիան։ Մենք այս պահին փորձենք կապ հաստատել մեր գործընկեր Կարլեն Ասլանյանի հետ, ով աշխատում է հրապարակում։ Կարլեն, դու եթերում ես, ստացվեց դաշնակցության կոալիցիան լսելու մասին լուրը եւ Արդյոք այդտեղ հնարավոր է արձագանք ունենալ։ Ողջույն Տաթև, արձագանք ամենայն հավանականությամբ դաշնակցության հայտարարությանը կլինի մոտ 20 րոպեից, երբ մեկնարկի հանրահավաքը, Նիկոլ Փաշինյանը դեռ հանրապետության հրապարակ չի եկել, բայց ինչպես տեսնում եք, արդեն լեփլեցուն է, բազմահազարանոց ցույց է այստեղ ընթանում, առավոտյան հանրապետության հրապարակում տեղակայված Մարիո Թյուրանոցում պետք է տեղի ունենար Կարեն Կարապետյանի եւ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը, այն ինչպես հայտնի է, տեղի չունեցավ 3 գիշեր Կարապետյանը հայտարարեց, որ չի գալու բանակցությունների, քանի որ Նիկոլ Փաշինյանը միակողմանի պահանջներ է դնում եւ ահա այս ճգնաժամը ավելի է խորանում։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ հանրապետականները պիտի հեռանան, այսօր նա ողջ օրը երթ անցկացրեց նոր կարգախոսով Մերժիր Սերժի Կարենին, իսկ իշխանությունները խոսում են կամ նոր վարչապետի ընտրության, իրենց տեխնացուի մասին կամ արտահերթ ընտրությունների մասին, իսկ արտահերթ ընտրություններ, եթե պիտի անցկացնեն այս իշխանությունները եւ կազմակերպչական հարցերը դրվեն օրինակ ԿԿՀ նախագահ Տիգրան Մուկոչյանի, ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի վրա, ապա ըստ Նիկոլ Փաշինյանի անիմաստ է մասնակցել այդ ընտրություններին, նա ասաց, որ այդ դեպքում դա կլինի վատագույն սցենարը, իրենք կանցնեն ակտիվ բոյկոտի, որպեսզի ընտրությունները տապալվեն։ Մենք կեսօրին զրուցել ենք Փաշինյանի հետ այս եւ այլ հարցերի շուրջ, մասնավորապես ինչպես է պատկերացնում ժողովրդական թեկնածուի ընտրությունը վարչապետի մի խորհրդարանում, որտեղ մեծամասնություն ունեն հանրապետականները։ Այժմ դիտենք այդ հարցազրույցը եւ կվերադառնանք։ Պարոն Փաշինյան, բարև ձեզ, ստեղծված նոր վիճակը ինչպես է գնահատում, երեք ձեր ասուլիսից հետո փաստորեն հայտնի դարձավ, որ չեն կայանալու բանակցությունները։ Հանրապետականը ժամանակի վրա է խաղում։ Եվ ես ինձ խորհուրդ եմ տալիս չանել։ Այսինքն դուք երեք ասում եք ձեր Facebook-յան ուղերձում, որ Սերժ Սարգսյանի հրաժարականը որպես ծխածածկույթ են ուզում օգտագործել, ի՞նչ նկատի ունեք։ Ուզում են Կարեն Կարապետյանին նշանակել վարչապետ եւ մտածում են, որ ժողովուրդը այդքան միամիտ է, որ կհամաձայնվի մի հանրապետականին մեկ ուրիշ հանրապետականով փոխարինելու։ Այսօր Կարեն Կարապետյանն ասել է, որ
հրապարակում վարչապետ ընտրելը, վարչապետի թեկնածու ընտրելը հակասում է օրենքին։ Կարեն Կարապետյանը լավ չի հասկացել մենք ինչ ենք ասում։ Վարչապետը պետք է ընտրվի ազգային ժողովում, պետք է օրենքի համապատասխան առաջադրվի ազգային ժողովի խմբակցությունների կողմից, խմբակցության կողմից, իսկ ժողովուրդը հրապարակում միջև այդ պետք է համաձայնության տա որևէ թեկնածուի։ Օրինակ ելքի անունից կարող եք առաջադրել ինչ-որ թեկնածուի։ Այո, հնարավոր է, հնարավոր է։ Բայց այստեղ խնդիրը էլի մնում է այն, որ ՀՀԿ-ականները չեն քվեարկի այդ թեկնածուի։ Դե գիտեք, նրանք ուզում են այս իրավիճակը լուծեն, թե չէ։ Այսինքն ինչ իրենք ուզում են, ինչ անեն։ Իրանք իշխանություն չեն Հայաստանում եւ չպետք է լինեն։ Այսքան բան։ Պարոն Փաշինյան իսկ նաև ակնարկել է, որ ընդհուպ մինչև խորհրդահանական արտահերթ խորհրդահանական ընտրությունների են պատրաստ։ Այս դեպքում դուք կհամաձայնեք, եթե լուծարվի խորհրդանը, բայց ընտրություններն իրենք անցկացնեն։ Մեծ հավանական, մենք կարծում ենք, մեր առաջին ռեակցիան այն է, որ մենք կբոյկոտենք այդ ընտրությունները, ընդ որում ակտիվ բոյկոտի միջոցով, այսինքն այդ ընտրությունները չեն կայանա։ Ինչո՞ւ Պարոն Փաշինյան։ Որովհետև ժողովրդի հաղթերը եւ ժողովրդի հաղթանակի արդյունքները հիմա պետք է արձանագրվեն։ Այսինքն դու կարծում ես այդ ընտրությունները, եթե իրենք կազմակերպեն, էլի կկեղծվեն։ Հարցը չի, ժողովուրդը հաղթել է եւ ժողովրդի հաղթանակը պետք է հիմա արձանագրվի։ Իդե պայսօր երթի ժամանակ Նիկոլ Փաշինյանին մոտեցավ ոստիկանության մի ծառայող եւ իր վկայականը ներկայացրեց, հայտարարելով, թե հրաժարականի դիմում է գրել միանալով ժողովրդական շարժմանը, առաջ անցնելով ասեմ, որ ոստիկանությունը հայտարարություն է տարածել եւ նշում է, որ ապա քաղաքական մարմին է եւ չի կարող հարել որևէ մեկին, հերքելով նաեւ շրջանառվող տեղեկությունները, թե ինչ-ինչ բանակցություններ են եղել ոստիկանապետի եւ քաղաքական այլ ուժերի միջև։ Հիշեցնենք, որ 3 զինված ուժերից հանրավակին միացողներ եղան անակնկալ երբով ցույցի շարքերում էին հայտնվել խաղաղապահ բրիգադի մի քանի տասնյակ զինվորականներ, եւ պաշտպանության նախարարությունը հանդես եկավ հայտարարությամբ բավական կոշտ տեքստով, որ քրեական պատասխանատվություն է սպառնում բոլոր այս զինվորականներին, ոչ միայն ծառայողական կարգ ու կանոնը խախտելու, զորամասը լքելու, այլ նաեւ քաղաքական պրոցեսների մեջ ներգրավվելու համար։ Եվ ի դեպ Նիկոլ Փաշինյանի առաջնորդած քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւս սկսում է այս մոտեցումը, որ զինվորականները չպետք է ներգրավեն քաղաքականության մեջ, բայց միաժամանակ նշում է, որ այս դեպքում, եթե տեղի ունեցել նման բան, պատասխանատվությունն ամբողջությամբ ընկնում է պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի վրա։ Վերադառնալով ոստիկանության այսօրվա ծառայողի այդ քայլին, մենք զրուցել ենք նրա հետ, այժմ այդ տեսագրությունը դիտենք։ Ոչ, մեզ է միացել Հայաստանի Հանրապետության ոստիկանության կապիտան Գարիկ Թովմասյանը, ծափարենն է։ Բարև ձեզ, դուք դուրս եք եկել աշխատանքից, որ միացել եք։ Աշխատանքից դուրս եմ եկել ու եկել եմ ուղիղ ստեղ։ Ինչ էիք աշխատում ոստիկանությունում, ինչ պաշտոն ունեիք մասնավորապես։ Ոստիկանների գործերով եւ ընտանիքի բռնության կանխարգելման բաժանմունքում։ Այնտեղ հայտարարեցիք, ինչու եք դուրս գալ։ Չէ, ես այնտեղ ոչինչ չեմ հայտարարել։ Իսկ ինչու եկաք այս որոշմանը, ինչպես։ Ուզում եմ կանգնեմ իմ ժողովրդի կողքին, որովհետեւ ես չեմ կարա մահակով ու Վահանով դուրս կամ իմ ժողովրդի առաջ։ Ես պայքարել եմ հանցագործության դեմ, իսկ հիմա չեմ կարա պայքարեմ իմ ժողովրդի դեմ, որտեղ ժողովրդը հանցագործություն չի կատարում։ Պայքարը, բայց որ ոստիկանությունում ծառայում եք, դա ծառայություն չէ ժողովրդին։ Ներեք ու հորդորում եմ իսկ արդեն իսկ իմ նախքին աշխատանքային ընկերներին, որ միանան մեզ։ Այդքան այս պայքարը։ Որ ոստիկանությունում ծառայում եք, դա ժողովրդին ծառայություն չէ։ Ժողովրդին ծառայություն է, բայց ես չեմ կարա ժողովրդին դեմ դուրս գալ։ Այսքան դեմ եք ուժային գործողությանը։ Այո։ Այո, ես չեմ կարա
մահակով դուրս գամ իմ ժողովրդի դեմ, իմ քույրերին, եղբայրներին, պատիկներին, ախպերներին դեմ դուրս գամ։ Բայց ոստիկանությունն ասում է, որ այս հավաքները անօրինական են, իրենք այդպես կարգն են վերականգնել։ Հարգելի լրագրող, մնացածը հետագայում կփառ դառնա։ Կարլեն Ասլանյանը աշխատում է հրապարակում և այսօր հանրահավաքի մեկնարկին մենք անպայման ուղիղ կապ կապահովենք նրա և հրապարակի հետ։ Շարունակենք թողարկումը։ Այսօր Բարգավաճ Հայաստան կուսակցությունն է կոչարել իր կուսակիցներին դուրս գալ փողոց և միանալ ժողովրդին, ուշագրավ է, որ այսօր հրաժարական է ներկայացրել նաև սպորտի և երիտասարդության նախարարի պաշտոնակատար Հրաչի Առոստոմյանը, ով նաև Գագիկ Ծառուկյանի ղեկավարած օլիմպիական կոմիտեի գլխավոր քարտուղարն է։ Լուրը թե համաժողովրդական շարժումն առաջնորդող Նիկոլ Փաշինյանի և Գագիկ Ծառուկյանի միջև հանդիպում է կայացել, այսօր ոչ երկեց, ոչ էլ հաստատեց կուսակցության ներկայացուցիչը։ Հիշեցնենք, որ Բարգավաճ Հայաստանը ապրիլի 23-ին վարչապետ Սերժ Սարգսյանի հրաժարականից րոպեներ առաջ հայտարարեց, որ աջակցում է համաժողովրդական շարժմանը։ Մեկ շաբաթ առաջ էր, երբ խորհրդարանը վարչապետ էր ընտրում, Ծառուկյան դաշինքից 12 պատգամավոր կողմ քվեարկեց Սերժ Սարգսյանին։ Նրանցից որոշները, սակայն, այսօր արդեն փոխել էին իրենց դիրքորոշումը և փողոցում իշխանապողություն էին պահանջում։ Տիկին Զոհրաբյան, պաստորեն դուք այսօր ձեր կուսակիցներին կոչարեցիք միանալ համաժողովրդական շարժմանը։ Բնականաբար մենք որպես ամենամեծ ընդդիմադիր քաղաքական ուժը ներկայացնելու ենք նաև մեր մոտեցումները, մեր տեսլականը, բայց ես այստեղ մենք ունենք համընդհանուր մոտեցում համազգային շարժման Նիկոլ Փաշինյանի հետ։ Իշխանությունը պետք է հեռանա, իշխանությունը իրենց պապական սեփականությունը չէ, ի վերջո պիտի ունենալ արժանապատվություն, տեսնելով այս համազգային ընդվզումը, առանց մանիպուլյացիաների, առանց տրուկների, ինչը հիմա փորձում է անել իշխող կուսակցությունը, իր իշխանությունը երկարաձգելու համար թողնել և հեռանալ։ Դուք կարծում եք, որ պետք է ժողովրդի վարչապետը առաջարկած լինի վարչապետ, հետո ժամանակավոր կառավարություն ձևավորվի, այսինքն բոլոր այդ պահանջները ձեզ համար ընդունելի են։ Ուրեմն ես կարծում եմ, որ ժողովրդի ձայնը, ժողովրդի որոշումը պետք է հարգել, բայց հասկանալի է, որ ընտրությունը կատարվելու է խորհրդարանում, այսինքն իրավունքի ուժով մենք խորհրդարանում պիտի կատարենք ընտրություն, սա է խնդիրը, և որքան հանրապետական կուսակցությունը շուտ հասկանա, որ ավելորդ համառելը, ավելորդ ժամանակ ձգելը աշխատելու է ժողովրդի դեմ և իրենց դեմ, այնքան ժամանակ չձգեն, կարծում եմ այնքան հանգուցալուծումը կլինի ավելի խաղաղ։ Այսօր ուրեմն այս շարժումը մեկ բանի մասին է վկայում, որ ժողովրդի դեմ որևէ մեկը չի կարող դուրս գալ և որևէ մեկը երբևէ հաղթանակ չի տարել։ Եղել են գուցե կարճաժամկետ հաղթանակներ ժողովրդի դեմ, բայց մեծ առումով, գլոբալ առումով ժողովրդի դեմ ցանկացած քայլ, ցանկացած նախաձեռնություն ի սկզբանե տապալված է։ Եթե ժողովուրդը Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը հրապարակում առաջ քաշի, դուք այն պաշտպանելու եք, թե դուք ձեր թեկնածուն եք ունենալ։ Ես կարծում եմ, որ մենք կքննարկենք միասնական թեկնածու ունենալու հարցը։ Փաշինյանի թեկնածությունը ձեզ համար ընդունելի է։ Ինձ համար անձնապես ընդունելի է, և ես չեմ կարծում, որ մեր կուսակցությունում այդ թեկնածությանը դեմ լինի, բայց ես կրկնում եմ, դա բոլորը քննարկման խնդիր է։ Դուք կարծում եք, որ պետք է նստել, ինչպես Կարապետյանն է ասում, բանակցությունների սեղանի։ Բանակցություններ մեր օրակարգով, իշխանությունը անցնում հանձնելու, ուրիշ օրակարգ չի կարող լինել։ Այսինքն այնինչ Փաշինյանն է առաջարկել։ Այո, միանշանակ։ Այդ կետերով։ Ուրիշ օրակարգ չկա, մնացածը ժամանակ ձգելու մարտավարությունն է իրանց կողմից։ Տիկին Զոհրաբյան, այնուհանդերձ մեկ շաբաթ առաջ հենց ձեր խմբակցունում տեղի ունեցավ, այսպես ասած, երկփեղկում։ Այո, խմբակցության անդամների 1/3-ը միայն դեմ քվեարկեց։ Ուրեմն ես համաձայն եմ Սերժ Սարգսյանին։ Այո, դուք իրավունք ունեք, մեր քաղաքացիները և իմ գործընկեր լրագրողները իրավունք ունեն այդ հարցը ինձ տալու մեզ։ Ես գիտեք, որ ես և իմ բազմաթիվ գործընկերներ Վահե Ինֆիաջան, Միքայել Մելքումյան, Իվետա Տոնոյան, Շաքե Իսայան, Լուիզա Սիմոնյան,
Գևորգ Պետրոսյան, Հակոբ Նազարյան, Նոնա Արուստամյան, քվեարկել ենք դեմ Սերժ Սարգսյանի թեկնածությանը, եւ ես մնում եմ այն կարծիքին, որ իմ գործընկերները չպիտի քվեարկեին կողմ։ Կրկնում եմ, ես իրավունք չունեմ որևէ մեկի մեղադրելու, քանի որ կայացվել էր ազատ քվեարկելու որոշում։ Յուրաքանչյուրը ազատ է եղել իր խղճի առաջ, բայց իմ խիղճը, իմ արժանապատվությունը ինձ հելադրել է քվեարկել դեմ, եւ ես քվեարկել եմ դեմ։ Ես կարծում եմ, յուրաքանչյուրը ուներ ինչ որ մոտիվացիա, ինձ համար անհասկանալի եւ անընդունելի մոտիվացիա։ Ինչ մոտիվացիա կարող է դարձնել ինձ։ Բացի իշխանության հետ համագործակցելը, ինչ մոտիվացիա կարող է։ Ես չեմ կարող ասել, երբ որ հիմա խոսում ենք, ամեն մեկը ինչ որ փորձում է մարդկային ինչ-ինչ պատճառաբանություններ բերել։ Նորից եմ կրկնում, ինձ համար որպես քաղաքական գործչի անընդունելի եւ հասկանալի, բայց իրենք իմ գործընկերներն են, եւ ես հիմա բարոյական չեմ համարում իմ գործընկերների հասցեին բաթ բան ասելը եւ իրենց դատապարտելը։ Բարև ձեզ։ Դուք էլ եք կողմ քվեարկողների շարքում Սերժ Սարգսյանի թեկնածությանը։ Կբացատրեք ձեր որոշումը եւ այսօրվա քայլը։ Ուրեմն ես Անուշ լավ ուրախորը, եկեք չփչացնենք, ես մեր երթին փաստնել գցենք, ես լրատվամիջոցների համար լրիվ բաց եմ, իմ հերավսի համար կտրամադրեմ ձեզ։ Դուք հիմա այստեղ եք եւ խնդրում եմ պատասխանեք իմ հարցին։ Չէ, ես հիմա երթին մնացել եմ, ես հիմա չեմ կարող ձեզ պատասխանել։ Ո՞րն է ձեր դրդապատճառը կողմ քվեարկելու եւ հիմա ինչու եք դրսում։ Ընդամենը մեկ շաբաթ է անցել։ Ես միշտ դրսում եմ եղել, եթե դուք ինձ չեք նկատել, ես ես ընթացքում եմ միջև իր հրաժարականը եղել եմ հրաապարակ։ Դուք փոշմանել եք ձեր քվեարկության համար։ Լավ է, հետո ես ձեզ լավ արծազրույց կտամ։ Հիմա ասեք, փոշմանել եք։ Լսեք, ուրեմն եթե ժողովրդի մեծամասնությունը կամ քդա է, որ ծերսացան հրաժարական տա, ուրեմն այդպես ճիշտ է։ Միգուցե ես փոշմանել եմ, այո։ Ստանջան, դուք խորհրդանում կողմ քվեարկեցիք Սերժ Սարգսյանի թեկնածությանը։ Հիմա այստեղ եք, կարող եմ իմանալ ձեր քայլի դրդապատճառը։ Բոլոր դեպքերում ես համաժողովրդական շարժման կողմնակից եմ, իսկ այն ժամանակ էլ որ կողմ եմ քվեարկել, միգուցե համարեք, որ սխալ եմ արել, բայց ոչ թե ես հիմա ուզում եմ իբր արդարանամ, ես ուզում եմ ասել, հելի կողմ քվեարկելը ֆիզիկական անձի համար կողմ չեմ եղել, եղել եմ մեր երկրի անվտանգության համար, հարաբերական կայունության համար։ Այս պայն էլ հիմա որ գտնում ենք այս շարժման մեջ, խոշոր առումով մի բան եմ փափագում, որպեսզի որևէ մեկին որևէ բան չպատահի։ Այն ժամանակ էլ Նիկոլ Փաշինյանը, երբ ընտրությունները տեղի էին ունենում, նույն պահանջներն էր ներկայացնում, Սերժ Սարգսյանի փաստորեն հրաժարականը արդեն կայացած փաստ է, նաև ասում էր, որ հանրապետականը պետք է հեռանա իշխանությունից, հիմա փաստորեն դրա պայքարն է։ Դուք այն ժամանակ ինչու չհավատացիք Փաշինյանին։ Երբևիցե իմ բոլոր ելույթները, իմ բոլոր մտածումները եղել են այնպիսի, հնարավոր չի չհավատալ ճշտին, հասկանում եք, իսկ իրենք խոշոր առումով միշտ ուրեմն արտահայտել են ժողովրդի հասարակության մտահոգությունները եւ դրա համար են պայքարել, այնպես որ այստեղ հավատալու չհավատալու խնդիր չի, այստեղ ուրիշ խնդիր է եղել, եւ հիմա ես կարաճակեի որպեսզի այդ վերաբերյալ մենք չխոսենք, չշարունակենք։ Այո, տեղի ա, չէ՞, ասել մեկ շաբաթ առաջ են այդ իրադարձությունները տեղի։ Ես ասում տեղի ա ունեցել սխալ, այդքանը բավարար է։ Դուք ընդունում եք ձեր սխալը։ Իհարկե, իհարկե։ Հիմա ինչ եք անելու ձեր քայլերը։ Ես ուզում եմ, որ կառավարման արդյունավետ համակարգ ձևավորվի, ես ուզում եմ, որ ժողովրդավարական իսկապես երկիրը լինի, ես ուզում եմ մարդու իրավունքները պաշտպանված լինի, եւ ցանկացած ճշմարիտ բան, որը իմ երկրի համար լավ է, ես կուզենամ նա հաղթանալ։ Անհրաժեշտ է ոչ թե Սերժ Սարգսյանի, այլ արկա համակարգի ամբողջական փոփոխություն, ելքխմբակցության անդամ Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանն է հայտարարել։ Լուսավոր Հայաստանը եւս այսօր Հանրապետության հրապարակում է, ասում է, իրենք Նիկոլ Փաշինյանին են առաջադրելու որպես վարչապետ եւ վարչապետի թեկնածու, եւ կարծում են անհրաժեշտ 53 ձայնը կկարողանան ստանալ խորհրդարանում։ Ահա Մարուկյանի ինչ կարող եք ասել, ի՞նչ է կարելի։ Ըստեղության նայեք, մենք ունենք մի իրավիճակ, որ եթե Սերժ Սարգսյանի հեռանալուց հետո հանրապետական կուսակցությունը չի հեռանում,
որևէ բան տեղից առաջ չի շարժվել։ Եվ հիմա պետք է, այո, հիմա պետք է տանել համակարգային պայքար, որ համակարգը փոխվի, որ ամբողջ համակարգը հեռան, այլապես ունենա։ Մենք վարչապետ ենք առաջադրել Նիկոլ Փաշինյանին, եւ մեզ պետք է 53 ձայն առաջադրել։ Այո, եւ մեզ պետք է 53 ձայն, որպեսզի նա ընտրվի։ Իսկ կան այդ ձայները։ Ես կարծում եմ արդեն կան, կան նմանություն։ Եթե Բարգավաճ Հայաստանը եւ ելքը միասին 40 մանդատ են, 13 մանդատ հանրապետական կուսակցությունից կամ ՀՅԴ-ից պետք է դարձնի։ Ես կարծում եմ, այո։ Հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը նշում է, Սերժ Սարգսյանը ներկա գործընթացներին այլևս չի մասնակցում։ Հանրապետականն էլ այժմ քննարկում է իրավիճակը, միևնույն ժամանակ սպասում նախագահ Արմեն Սարգսյանի գործողություններին, ով փորձում է երկխոսություն ապահովել խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերի մասնակցությամբ։ Ո՞վ է լինելու ձեր թեկնածուն, հանրապետական է լինելու եւ մենք հիմա հանրապետության նախագահին մենք կոչով դիմել ենք, որպեսզի քաղաքական ուժերին դիմի քաղաքական երկխոսության համար։ Քանի որ ունենալու եք թեկնածու վարչապետի, քաղաքական երկխոսությունները կլինի, մենք որոշում կայացնենք, մենք որոշում չենք կայացել, հանրապետական խմբակցությունը միասնական է, եւ մենք երբ որ որոշում կայացնենք, դրա մասին խոսենք այն ժամանակ։ Պարոն Բաղդասարյան, դուք որոշեք, հանդիպանը դուք ձեր թեկնածու թե հնարավոր է ժողովրդի թեկնածուին չենք կայացնել։ Իսկ հնարավոր համար մեկ որ թեկնածուն դա հարաբերական հաստատություն է, մենք շարժենք համանրադրությունով, ես համանրադրությամբ որևէ կետ չենք խախտելու։ Մնացածը խոսենք հետո։ Պարոն Բաղդասարյան, իսկ հնարավոր է որ հանրապետականի որոշ падգամավորներ կողմ քվյարկեն Նիկոլ Փաշինյանի թեկնածությանը։ Ես արդեն նշեցի, հանրապետական խմբակցությունը միասնական է։ Դուք բացառում եք, որ որոշ հանրապետականներ կլքեն ձեզ։ Եթե նման տիպի բան լինի, իրազատ կարտահայտվեն։ Ես նոր եմ ավարտել խմբակցության նիստը։ Եվ բոլորը միակամ են։ Բոլորը միակամ են, հանրապետական խմբակցությունը միասնական է։ Սերժ Սարգսյանը ում որոշի, նրան էլ դուք ասում եք։ Սերժ Սարգսյանը որևէ գործընթացի եւ որևէ որոշումների հետ կապ չունի։ Բայց դուք խորհրդակցություն չեք անցկացնում նրա հետ, պարոն Բաղդասարյան։ Ոչ, նա հրաժարականը տվել է եւ հրաժարականից հետո ինքը չի ցանկանում նույնիսկ որ այս թեմաներով ինքը որտեղ կա դրա համար վարչապետի թեկնա պաշտոնակատար եւ վարչապետի պաշտոնակատարը ինքը հանրապետության նախագահի հետ արդեն իսկ որոշումները կայացնում է։ Այսինքն Սերժ Սարգսյան ամբողջովին մեկուսացել է բոլոր այս գործընթացներից այլևս։ Նա իր հրաժարականը ամեն ինչ ասեց։ Հնարավոր է նա նախագահ կուսակցության նախագահի պաշտոնակ։ Մենք կքննարկենք նաեւ այդ հարցը։ Խորակարտում կա։ Այո։ Այժմ տեսնենք, թե ինչ են մտածում քաղաքացիները, ինչպիսին է ըստ նրանց այս իրավիճակի հանգուցալուծումը։ Փաշինյանն ասաց, որ վարչապետի թեկնածու պետք է ընդդեմ հրապարակից։ Սակայն այսօր առավոտյան Կարեն Կարապետյանն ասաց, որ հնարավոր չի այդպիսի տարբերակ օրենքից ելնելով։ Դուք հանգուցալուծումը այս խնդրի ինչպես եք տեսնում։ Միայն Փաշինյանի թեկնածուն եմ տեսնում ու բացառում եմ հանրապետականի որևէ պաշտոն զբաղացնել այս հանրապետությունում։ Իսկ ինչպես պետք է լինի, եթե ասում են, որ օրենքը այդ հնարավորությունը չի տալիս, այդ դեպքում ինչպես։ Դե կարծում եմ օրենքը այնպես են ձևակերպել, որ հենց ծառայի հանրապետականին, ուրեմն կարծում եմ ազգովի պետք է մի բան անենք, չեմ կարող ասել։ Պետք է լինի, որ ձեր հաղթանակը դուք համարեք կայացած։ ՀՀԿ-ը պիտի լրի հրաժարական տա իշխանությունը փոխանցի ժողովրդին, այսինքն ժողովրդի ընտրած մարդուն, թեկնածուին։ Ժողովրդը ինչպես պետք է ըստ ձեզ ընտրի այդ թեկնածուին։ Չպարսի արդեն թե ու մանտրելու ժողովուրդ ինչպես իրավական ճանապարհով պետություն կառուցելու համար ինչպես պետք է ամեն ինչ արվի օրենքի դաշտում։ Դե կարծա Փաշինյանը ասել է որ բաց թափանցի քվյարկություն է լինելու։ Այսինքն պետք է ամեն ինչ որոշի հենց ինքը, մենք ժողովուրդս բոլորս, այլ ոչ թե մի 70 հոգի նստեն ընդ ազգային ժողովում ու որոշեն իրանք ում են ուզում։ Վերջի ինչպես պետք է լավ հարցը լուծի։ Պետք է թողեն գնան, ինչ պետք է լինի։ Հանրապետականները ընդհանուր ընտրությունները նորից պիտի լինի, որ հանրապետականը ընդհանրապես չպետք է մասնակցի դրան։ Ու էլի մնացած տարբեր կուսակցությունները չպետք է լինեն դրա մեջ։ Հիմնականը պիտի ելքի դեպուտատները լինեն։ Ավելի դժվար փուլ է լինելու քան առաջինը, հույս ունեմ, որ ամեն ինչ կլինի նենց, որ ժողովուրդը կանի նույն ուրախությունը կապրի ինչ կամ 23-ին։ Հանրապետականը պետք է հրաժարական տա։ Հանգուցալուծումը խնդրի, ինչպես եք տեսնում։ Ինչ է վերջ պետք է գնանք, չգիտեմ ինչա լինի։
ազգային ժողովի նոր ընտրությունները պատգամավորների փոփոխություն միայն։ Հրապարակում պետք է ընտրվի, դա չի նշանակում, որ հրապարակում պաշտոնապես ընտրվում է, նրա կողմից առաջադրվում է վարչապետի թեկնածուն Նիկոլ Փաշինյանը եւ ազգային ժողովի կողմից ընդունվում է։ Այսօր մեծամասնությունը խորհրդանում հանրապետականն է։ Դրանից ելնելով արդեն պետք է ազգային ժողովի պատգամավորների փոփոխություն տեղի ունենա վարչապետի ընտրությունից հետո։ Այսինքն խնդրի այս շարժման հանգուցալուծումը կլինի այն, որ հանրապետականները չեն կարող ուրիշ ընտրություն կատարել, բացի վարչապետ Նիկոլ Փաշինյանին ընտրելուց։ Այսինքն ժողովուրդը ստիպի հանրապետականին, որ ընտրի Փաշինյանին, ճիշտ եմ հասկանում։ Միանշանակ։ Ինչ պետք է տեղի ունենա, որ հասկանանք, որ ժողովուրդը պետք է ընտրի երկրի վարչապետին։ Հրապարակում ժողովուրդը ցույց է տալիս իր դժգոհությունը ամբողջ ՀՀԿ կառավարությանը։ Այստեղ միայն խոսքը չի գնում Նիկոլ Փաշինյանին։ Նա կարողացավ արտնասնել ժողովրդին։ Լսեք ինչ են հիմա գոռում։ Այստեղ հարցը Նիկոլ Փաշինյանը չի, այստեղ հարցը ոնց են ասում, Արտոնյան ընտրություն, Արտոնյան չէ, արտահերտ, այո, ընտրություններ, որ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, որը հիմա մեծամասնությունն է կազմում, ինքը էլ սենց միաձայն իշխանություն չունենա։ Պետք է ՀՀԿ-ն հրաժարական տա միանշանակ։ Իսկ ինչպես եք տեսնում երկրի հետագա կառավարումը, ինչպես պետք է։ Հետագան հաստատ լավ կլինի։ Ո՞վ պետք է լինի, ինչ պիտի լինի, դուք արդեն, ասում են, ժողովուրդը պիտի որոշի։ Դուք ժողովրդին են արդեն իր քայլն արել, հա։ Ընտրել է Նիկոլին, ես նրան եմ տեսնում վարչապետի պաշտոնին։ Պիտի ոչ մեկ չպիտի մնա մեր ազգային ժողովում, ոչ ոք չպիտի մնա։ Պետք է ժողովուրդը ընտրի իր կառավարչին, իր ազգային ժողովի անդամներին։ Հիմա չի ընտրել ժողովուրդը։ Ժողովուրդը ընտրել է, բայց դեռ լեգալիզացված չի։ Նիկոլ Փաշինյանը հասավ նրան, որ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, դա արդեն մեծ քայլ է։ Ինչու եք շերեփով դուրս եկել։ Բայց այնքան իմաստուն է, արդեն մոռացել եմ։ Առաջինը բանն է, Քաջնազարի Թուրքեցակին է, որտեղ մենք Քաջնազարի երկրում ենք գտնվում այս ոստիկաններով բանով։ Առաջինը է դեր, հետո տենց կամած-կամած իմաստը փոխվեց, մաղ, որով կեղտը պտի մաղենք, չգիտեմ։ Շարժումը երկրորդ փուլը, հա, սկսեցիր, ինչպիսին պտի լինի հանգուցալուծումը, որ դուք համարեք, որ ժողովուրդը հաղթի։ Պարլամենտը տարբերակ չունի, կամ պետքա ինքը ընտրի այդ թեկնածուին, դա օրինական պետքա լինի ցանկացած դեպքում, կամ պետքա հրաժարական տան ամբողջ կազմով եւ նորից ընտրություններ նշանակեն։ Դպրոցում չեն ասում, ինչի՞ դա ասում ենք։ Մարդույց ենք անում։ Կառավարության մեջ ոչ մի ղեկավար ՀՀԿ-ից պետք է չլինի, սա է մեր միակ ու հստակ պահանջը։ Հիմա ավելի բարդ է լինելու գուցե, որովհետև արդեն համակարգի դեմ են կոնկրետ, այն ժամանակ ոնց որ անձնավորված էր ավելի, հիմա համակարգի դեմ պայքարը գուցե ավելի բարդ լինի, բայց տեսեք ինչ է կատարվում, հենց նոր երկու ցույց իրար հետ տեսան ու ծափերով իրար դիմավորեցին, մի խոսքով։ Չէ, կարծում որ մի քիչ փակուղային իրավիճակ է ստեղծվել, Փաշինյանն ասում է հրապարակում պետք է ընտրեն վարչապետի թեկնածուին, Կարապետյան Կարենն ասում է նման բան չի կարող լինել, որովհետև գոյություն ունի ազգային ժողով, պետք է գալ առաջ ժողովուրդը հրապարակում է։ Գիտեք, հիմա տենց որ խոսում են գոյություն ունի օրենքներ, օրենքներ 10 տարի այդ օրենքները որ հարգեն, այսօր ժողովուրդը կհարգեր այդ օրենքները, բայց հիմա սենց է։ Գալիք ազատ թափանցիկ ընտրությունների նախորդանշում։ Այսօր երթեր բողոքի ակցիաներ են տեղի ունեցել նաև մարզերի խոշոր քաղաքներում, Վանաձորում եւ Գյումրիում։ Ուշագրավ է, որ Գյումրիում իշխանապողության կոչերով երթին միացել է նաև նախկին հանրապետական քաղաքապետ, այժմ Ծառուկյան խմբակցության պատգամավոր Վարդան Ղուկասյանը։ Ազատ ընտրություններ եւ ով ուզում է ընտրվի, կապ չունի։ Կարևորը, որ պետք է ընտրվի առանց կաշարքի ապօրինության եւ ժողովրդի կամքով։ Մեր տեղնացուն ենք։ Նիկոլը։ Ուրեմն մեր տեղնացուն։ Նիկոլը։ Թիվ առաջի պոլիկլինիկ։ Ինչու որոշեցիք միանալ։ Մենք ժողովրդի հետ միշտ եղել ենք,
միջի վերջել կմնան։ Հարգավոր են փոփոխություններ։ Երի գեղավ 30 տարվա ընթացքում մեկ քայլ անգամ առաջ չեն գնացել։ Միայն հետ։ Դրա համար մենք որոշեցինք մասնակցել ցույցին եւ կարելի ասել գլխավոր են։ Գործադուլ եք անում հիմա։ Մենք հերթապաներ թողել ենք, ոչ ոք առանց օգնության չի մնա բժշկական, իսկ մնացածները դուրս են եկել մեր բողոք կարդալ։ Ձեր անունն ազգանունը ասեք։ Գևորգյան Արդուշ։ Իրավուշ։ Չէ, տնորենը ինքն է։ Մենք բոլորս միացանք։ Այ հալալ երնի քեզի, այ հալալ երնի քեզի, բարև ձեզ, բարև ձեզ, հայլենք, հայլենք, գնացինք, եկեք, ես էլ հակառակ եմ մտածում, հալոգել իմ նման եմ մտածում, գանգստիկային ենք, ինչ անենք ախպել։ Ես գնում եմ գիրովական մի հատ կարևոր գործով։ Ես պայմանն եմ քեզ։ Ձենը կհասնի, այսինքն հասնի։ Ես պայմանն եմ ձեր քատալը մեզ ձեր չտալի։ Ինչա։ Չի չախի դա։ Ես պայմանն եմ քեզ ձեր քատալը։ Քիչ չի, չեն այնքան է օգնում։ Ձեր չի տալ, ես չեմ եմ բաց արի, ես գնամ։ Այսօր առավոտյան ժամը 9-ից փակ է նաև Երևան-Սևան միջպետական մայրուղին, ցուցարարները հայտարարում են, որ չեն բացելու ճանապարհը, մինչև հանրապետականը չհեռանա իշխանությունից։ Մեր հիմնական նպատակն է ոչ թե Սերժիը իր հրաժարականը, այլ այսօր Սևանցին Գեղարքունիքի մարզի ամբողջ մասն ավարտել է այստեղ պահանջելով կառավարության ամբողջական հրաժարականը, որովհետև եթե պետք է միայն Սերժը գնա և բերևից ինքը վերահսկի գործողություններին, ուրեմն մենք ոչ թե հարկեր ենք արտահայտել պահանջը, մենք պահանջում ենք ամբողջ կառավարության հրաժարականը, այդ թվում առողջապահության և մյուս նախարարների հրաժարականը։ Սերժ Սարգսյանի հրաժարականի պահանջով ցույցերի ընթացքում նախորդ օրերին նաև բախումներ են եղել ոստիկանության հետ, երկու անգամ հատուկ միջոց է կիրառվել և այդ ընթացքում նաև ավելի քան 4 տասնյակ քաղաքացիներ են դուժել, նրանցից 5-ը մինչ օրս էլ հիվանդանոցում են։ Սերժ Սարգսյանի վարչապետության դեմ դուրս եկած ցույցի մասնակիցներից տուժած 5-ը դեռ շարունակում են իրենց բուժումը հիվանդանոցներում։ 79-ամյա Ալբերտ Մնացականյանն ազատությանը պատմեց, ոստիկաններն իրեն հրել, գետնին են գցել, երբ փորձել է միջամտել, որպեսզի նրանք բերման չեն թարկեն անչափահաս ցուցարարին։
մեկ էլ այդտեղից տեսա, որ ասեն Նիկոլին տարան։ Դե որ Նիկոլ, մեկ էլ սկսին կրակել, գմ կրակը, թե ինչ, անոնց այն կրակը մեր երեխեք կային, փոքր երեխեք, գմ փոս, ես էլ վախեցա, հետ գնացի մեկ էլ այդտեղ մի այն սև սենց մասկեքը քաշած, վազելով եկան, մի հատ երեխու վեոտու ձեռից բռնին, 4 հոգով քաշ, ասի արա ինչ արա այդ երեխան, նորից եկան մի հատ տարան ու հետևից եկել են խփերի խաբաչին։ Սև դիմակներով այդ սև սենց քաշած աչքերներ իրեն։ Իրենք են խփել։ Բայլո պետի խփել։ Ես իրանց ասի չեք ամաչեմ, ինչ են արեցի։ Այդ ու երեխեքին որ պաշտպանեցի, դիզման բեկան հրեցին էլի, խփեցին։ Տարեց տղամարդը ոտքի կոտրված է ստացել, վիրահատվել է Էրեբունի բժշկական կենտրոնում։ Ընդունման պահին ախտորոշումը ձախ ազդրոսկրի միջտամբիոնային կոտրվածք և ձախ վերոնքային շրջանի սալջարդ վերք։ Ընդունարանում նեյրովիրաբույժների կողմից կատարվել է վերոնքային շրջանի վերքի մշակում և կարում, և հիվանդը հաջորդ օրը վիրահատվել է վնասվածքաբանների կողմից, կատարվել է մետաղական օստեոսինթեզ հարթակով։ 79-ամյա Մնացականյանի գետնին ընկած լուսանկարը մեծ տարածում ստացավ համացանցում, քաղաքացիները նրան տեսակցության են գնում հիվանդանոց։ Դուք չեք ճանաչում։ Չէ, ուղղակի ի՞նչ տարբերեցի, բոլորիս պապիկն են ինքը, որպեսզի կան ներ հոգեշտուն չենք, ասել որ առողջ չլինի ինքը, կողքի կանգնած եք ամենձով, պապի ջան, քո նմանները մեզ պետք է, որ ջայլ են այն քեզիսով են մեծ են է մնացած, որ տուն է նստած են եղել։ Առողջ չղի, ցավոտ տան։ Ձախից ամենը պապիկի մոտ, ձախից մինչև վերջ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ապրիլի 16-ին, երբ Նիկոլ Փաշինյանը երթով շարժվել էր դեպի Բաղրամյան փողոց ու փորձել անցնել Փշալարի վրայով, ցույցի մասնակիցներից Սարգիս Գևորգյանը հենց այդ հատվածում է եղել առջևում։ Ցույց տալով այրված ու վիրակապած ոտքերն ու ձեռքերը, ասաց՝ տուժել է ոստիկանների նետած հատուկ միջոցից, պատմեց ավելի ծանր վնասվածքներ է ստացել իր ցուցարար ընկերներից մեկը Զավեն Գրիգորյանը, ով լեյկոզով հիվանդ է ու դեռ հիվանդանոցում է։ Ես կարողացա մի նորնակը հեռացնել ու պայթեց ինձնից մի քիչ հեռու։ Երկրորդ նորնակը, որ ընկավ Զավենի հենց ոտքերի տակ, ուշեր հեռացնելու համար պայթեց ու Զավենը ստացավ թերևս երևի ամենածանր վնասվածքները այդ հատվածում, էլի։ Իմ վնասվածքները ոտքի տենց այրվածքներ են ու կտրվածքներ, մեկ էլ ձեռքի բեկորային վնասվածք։ 16-ամյա Ժորա Դանիելյանն իր դասընկերների հետ խաղացույցի էր դուրս եկել Հրազդան քաղաքում։ Մեծ հետ հարցազրույցում պատմեց՝ գետնին է ընկել, երբ ոստիկանական մեքենան մտել է իրենց ցույցի շարքերն ու հետևից հարվածել իրեն։ Հրազդանի հիվանդանոցում պարկած երիտասարդը Կոնքազդրային հոդի շրջանի աչք քացախափոսի փակ կոտրվածք է ստացել։ Բժիշկներն ասացին, այս դեպքում վիրահատության կարիք չի լինում։ Ծաղկաձորի ոստիկանական բաժանմունքից լրատվամիջոցներին հայտնել էին, թե դիտավորություն չի եղել, մեքենան պարզապես անսարք է եղել։ 16-ամյա մարզիկը, ով առաջգայում պետք է մրցումների մասնակցեր, ասաց՝ չի հավատում այդ վարկածին ու պահանջում է, որ հենց ղեկին նստած ոստիկանը պատժվի։ Մենք ցույց էինք անում, խաղաղ ոստիկանը PPS-ի մեքենայով եկավ, բանը, ես լսեցի ձայնը, բայց չհասցրեցի ֆռամ, հարվածեց մեջքիս, ես այդ դեմի մասով հարվածեցի Opel ավտոմեքենայի եւ ընկա ավտոմեքենան էլի գալիս էր, ես հազիվ բանը տեղից հելե գնացել եմ։ Իրենք նաև հարցազրույցներից մեկում ասել են, որ մեքենան անսարք է եղել եւ այլն։ Բացառում ես այդ տարբերակը։ Այո։ Ինչու։ Դե որովհետեւ այդ մեքենան չի կարող էլի անսարք լինել կամ դուրս գալուց առաջ թող մի հատ ստուգեին։ Դե արդեն իմ խնդիրը չի անսարք է, իրանց խնդիրն է։ Երբ ինքը մեքենան մեջքից հարվածել է, դու ընկել ես, թե ասում ես գնաց։ Հարվածել եմ ուրիշ մեքենայի մարմնով։ Հա։ Եվ ընկել եմ։ Ընկած ժամանակ այդ մեքենան էլի գալիս էր, հետո կանգնեց, ես այդ ժամանակ բարձրացա գնացի։ Ուր գալիս էր, գալիս էր քո վրա։ Հա։ Վաշինգտոնը, Բրյուսելը եւ Մոսկվան շարունակում են ուշադրությամբ հետևել հայաստանյան զարգացումներին, տեսնենք, թե ինչ հայտարարություններ են հնչում համաշխարհային ուժային կենտրոններից։
Առաջիկա օրերը պատմական են Հայաստանի ժողովրդի եւ նրա ընտրված ղեկավարների համար, քանի որ նրանք նոր կառավարություն ձևավորելու գործընթաց են սկսում։ Անդրադառնալով Հայաստանի ներքաղաքական վերջին զարգացումներին, այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի խոսնակ Փիթեր Նաուերթը։ Ամերիկյան դիվանագիտական գերատեսչությունը հայաստանյան իրադարձությունների մասնակից բոլոր կողմերին հորդորում է ցուցաբերել կառուցողական ներգրավվածություն Հայաստանի սահմանադրության օրինական շրջանակում իշխանության խաղաղ փոխանցումն ապահովելու համար, մնալով հավատարիմ օրենքի գերիշխանությանը։ Ակնկալում ենք սերտորեն աշխատել նոր կառավարության հետ Միացյալ Նահանգների եւ Հայաստանի համար ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող բազմաթիվ ոլորտներում, նաեւ ասել է ամերիկյան պետքարտուղարության ներկայացուցիչը։ Փիթեր Նաուերթը շեշտել է Վաշինգտոնը որպես Հայաստանի բարեկամ եւ գործընկեր ողջունում է հայ ժողովրդի ներգրավվածությունը երկխոսությունում, ինչն ուղղված է ժողովրդավարական եւ խաղաղ միջոցներով ժողովրդի ինքնիշխան ապագան կերտելուն։ Հայաստանյան իրադարձությունների առընչությամբ հայտարարությամբ հանդես եկել նաև պաշտոնական Բրյուսելը, արձանագրելով, որ իգիտություն են ընդունել վարչապետ Սերժ Սարգսյանի հրաժարականը։ «Մենք մեծապես ողջունում ենք փոփոխությունների խաղաղ բնույթը, որի ականատեսը եղանք, շարունակում է կարևոր մնալ ներկա իրավիճակի սահուն և խաղաղ լուծումը»,» վճռորոշ է մնում ազգային երկխոսությունը շահագրգիռ բոլոր քաղաքական կողմերի ներգրավվածությամբ, ասված է Եվրամիության հայտարարությունում։ Հայ ժողովրդի պատմության այս կարևոր օրերի Եվրամիությունն ակնկալում է շարունակել աշխատանքը Հայաստանի խորհրդարանի կողմից վավերացված Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի հավակնոտ օրակարգը կյանքի կոչելու ուղղությամբ՝ ժողովրդավարության կոնսոլիդացման, օրենքի գերակայության ամրապնդման և մարդու իրավունքների պաշտպանության, ինչպես նաև բարեկեցիկ ու դիմակայուն սոցիալ-տնտեսական համակարգի զարգացման նպատակով, նաև նշված է նախորդային Եվրամիության տարածած հայտարարությունում։ Կրեմլը ևս շարունակում է հետևել հայաստանյան իրադարձություններին, պարբերաբար հանդես գալով հայտարարություններով, կրկնելով նախկինում հայտնած իր դիրքորոշումը, թե Հայաստանում առկա իրադրություն այդ երկրի ներքին գործն է։ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովն այսօր ասել է. Ռուսաստանը հույս ունի, որ մոտ ժամանակներս այնտեղ իրավիճակը կկարգավորվի կոնսենսուսային որոշման հիման վրա։ Պատասխանելով լրագրողների հարցերին, Պեսկովն ընդգծել է, որ Կրեմլի դիրքորոշումը Հայաստանում ստեղծված իրավիճակի վերաբերյալ չի փոխվում։ Մենք ինչպես նախկինում կարծում ենք, որ դա Հայաստանի ներքին գործն է և հույս ունենք, որ մեր հայ բարեկամները կկարողանան կարգավորել այդ իրավիճակը առաջիկայում կոնսենսուսի հանգելով, ասել է Կրեմլի խոսնակը, հավելելով, որ Ռուսաստանը շարունակում է մեծ ուշադրությամբ հետևել զարգացումներին։ Եվրասիական տնտեսական միության կազմում Հայաստանի դաշնակից Բելարուսից էլ այսօր հայտարարում են, թե աջակցում են հայ ժողովրդին և պատրաստ են անհրաժեշտ օգնություն ցուցաբերել։ Բելարուսի վարչապետի այս հայտարարությունը, հիշեցնենք, հաջորդում է այդ երկրի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի կառավարությանն ուղղած հորդորին՝ զանգահարել Հայաստան և հետաքրքրվել, թե ինչով կարող են օգտակար լինել։ Բելարուսի կառավարության ղեկավար Անդրեյ Կորբյակովը երեք հեռախոսազրույց ունեցել Հայաստանի վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Կարեն Կարապետյանի հետ և վերահաստատել Մինսկի պատրաստակամությունը Երևանին անհրաժեշտ օգնություն տրամադրելու հարցում։ Այս մասին հաղորդում են բելարուսական պաշտոնական աղբյուրները։ Այսքանով ավարտում ենք լրատվական կենտրոնը, ես առաջարկում եմ ձեզ ուղիղ հեռարձակմամբ հետևել, թե ինչ է կատարվում Հանրապետության հրապարակում, այնտեղ առաջիկայում պետք է մեկնարկի Նիկոլ Փաշինյանի հանրահավաքը։ Հաջողություն։ Ազատություն TV, անտեսաներին տեսանելի, օրվա ցանկացած պահի, միշտ հասանելի, ձեզ հարմար վայրում։ Եթե կա իրադարձություն, դուք ականատեսեք։ Ուղիղ հեռարձակում, իրականությունը ինչպես որ կա։ Ազատություն TV, միայն հավաստի լուրեր։